Պարոն Հովակիմյան, միայն Նարեկ Կարապետյանի հետ կապված է դիմում, թե այլ անձանց վերաբերյալ եւս դիմում կա, որը դեռևս չի քննարկվել։ Քանի որ այս ասուլիսը նախատեսված չէ մեր զուգահեռ աշխատանքների հետ կապված, ես չլսեցի ինչ եք հարցնում, թե ձեր հարց Ուրիշ միջնորդություն կա, բացի այս բարձրաձայն վարչից։ Այլ միջնորդություններ եւս կան, բայց այդ միջնորդությունները քանի որ այս պահից այլևս, այսինքն ում վերաբերյալ որ միջնորդություն ներկայացվել է, տվյալ քաղաքացիները իրենք չեն հանդիսանում ընտրված, բայց լիազորությունից չստանձնած թեկնածուներ, այսինքն իրենք թեկնածուների իրավունքներից եւ պարտականությունից ընդհանրապես չեն օգտվում եւ տվյալ դեպքում արդեն կրկին մենք այդ միջնորդությունները վերադարձնում ենք դատախազությանը։ Այսինքն մենք քննարկելու այս բանին իրավական տեսանկյունից քննարկելու խնդիր ունենք միայն մեկ միջնորդության հետ։ Պարոն դատախազությունը որքան դիմում է ներկայացրել այդ քաղաքացիների հետ կապված։ Միջնորդությունների նկատի ունեք ընդհանուր 4-ն է, եթե չեմ սխալվում։ Շնորհակալ եմ։